Դպրոցների օպտիմալացման մասին լուրերը դեռ վաղուց էին շրջանառվում, երկար քննարկումից հետո կառավարության ղեկավարն անցավ գործնական քայլերի ու ստորագրեց առաջին փաստաթուղթը Գյումրու թիվ 3 ավագ դպրոցը լուծարելու մասին։ Քիչ քանակ ունեցող դպրոցները պարոն վարչապետի հրամանով արդեն օպտիմալացման տակ էին ընկնելու եւ որոշակի թվակազմ էր 350-400 մոտ թվակազմով պետք է տվյալ դպրոցները կառավարվեն։ Որոշումը շատ ճիշտ է, ինչի համար, որովհետև այս ամենը իրականացնելու համար յուրաքանչյուր պետական հիմնարկ պետք է կարողանա վերջին հաշվով ֆինանսների հետ կաշկավորի։ Իսկ ֆինանսների հետ կաշկավորման անհրաժեշտությունից դուրս գալով պետք է քիչ օպտիմալ տարբերակով հարցերին լուծում տրվել։ Համաձայն ընդունված կարգի Գյումրու համար 3 ավագ դպրոց պետական ոչ առևտրային կազմակերպությունը կլուծարվի։ Դպրոցի շենքն ու գույքն էլ անժամկետ անհատույց օգտագործման իրավունքով կտրամադրվի Շիրակի Միքայել Նալբանդյանի անվան պետական համալսարան հիմնադրամին նպատակային նշանակությամբ օգտագործման համար, բայց դա չի նշանակում, որ դպրոցը կդադարի գործել։ Այն իր հարկի տակ կընդունի Շիրակի պետական համալսարանի 2 դպրոցին դառնալով 1 ընդհանուր ավագ դպրոց։ Ունենալով, իմանալով, ունենալով, տեսնելով, զգալով, որ կրթության որոշակի դրական վիճակ ենք մենք ապահովել և հանրակրթության բնագավառում մեծ ճանաչում ունի, իր տեղն ու դերն ուներ արդեն նախկին երրորդ ավագ դպրոցը, իր արհեստավարժ մանկավարժներով, իր լավ աշակերտ քանակով, ովքեր հանրապետական, մինչև ընդհանուր հանրապետական կարգի լավ ցուցանիշներ էին ցույց տվել և պարզել, որ պարոն Մնացյանն էլ լավին պետք է ձեռք մեկներ, լավի հետ պիտի գործակցեր, լավի հետ պիտի համագործակցեր և լավին պիտի ծգտեր։ Համալսարանը ուներ 2 դպրոց, ավագ դպրոց և վարժարան։ Յուրաքանչյուր աշակերտների թիվը 120-130, մինչև և արդյունքում 3 ավագ դպրոցի աշակերտական համակազմի վերամիավորելու հետ միասին կունենանք 300 անց աշակերտական համակազմով ավագ դպրոց։ Արդյոք դպրոցների վերակազմավորումը չի հանգեցնի աշխատատեղերի կրճատման։ Գյումրու թիվ 3 ավագ դպրոցն ունի 39 աշխատող, որից 21 ուսուցիչներ, 4 վարչական աշխատողներ, 14 ուսումնաօժանդակ և տնտեսական աշխատակազմ։ Մենք չենք ունենա լուրջ աշխատատեղերի կորուստ, կրճատումներ, համենայն թեպս կա նախնական որոշում, որպեսզի տվյալ դպրոցի մանկավարժները ապահովեն համապատասխան աշխատանքով։ Մեծ մասը, մանկավարժական անդրույթի մեծ մասը մնալու է, աշխատելու է։ Ես սա պաշտոնապես ասում եմ, փոխանցելով պարոն Մինասյանի որոշումը, խոսակցական որոշումը ընդունած, որով հավանաբար կարող են և բնական է, դա այդպես է պետք է լիներ, քիչ ժամ ունեցող մեր ուսուցիչները, հետ մենք չենք կարողանա իրենց ապահովել այն աշխատաժամանակը, ինչ որ ասենք ապահովես կես տրոկ կամ տրոկով, որտեղից ապահովես, հետո մնացած ուսուցիչները հարակից դպրոցներից եւս կարող են այստեղ աշխատել։ Կրճատումներ կլինեն, բայց ես արդեն պատասխանեցի ձեր հարցին, մեծ մասը մանկավարժական հանրույթին 95% ունենա աշխատանք։ Դպրոցների միավորման գործընթացն այսքանով չի սահմանափակվի։ Գյումրու Բալատոն թիվ 2, 42, 23 դպրոցների ու Արթիկի թիվ 7 և 3 դպրոցների մասով ևս կան մշակված նախագծեր, դրանք սակայն դեռ քննարկման փուլում են։ Հենց գործադիրը որոշի, օրինակ Բալատոնը կլուծարվի միավորվելով թիվ 2 ավագ դպրոցին։ Պատճառը կրկին աշակերտների քիչ թվականակն է։ Քննարկում է բնականաբար ավագ դպրոցների քանակը Գյումրիի մի քիչ շատ էր, ի սկզբանե ճիշտ ասած, իմ կարծիքն է դա։ Այս պայհետարությամբ նախագծեր կան, բայց վերջնական կառավարության որոշում դեռ չկա։ Բնականաբար թեշբեռնված դպրոցներ կան, որտեղ որ կշտական գործընթացը կազմակերպելը արդյունավետ չէ։ Թե որ դպրոցներն ինչ նախապայմաններով կմիավորվեն, կհստակեցվի միայն գործընթացի ավարտից հետո։ Արկախ է մնում մանկավարժների զբաղվածության խնդիրը, ինչը պատասխանատուները խոստանում են լուծել հոգուտ մասնագետների։ Հեղինե Մանուկյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։